Նադեժդա Վաչագանի Արզումանյան, ծնվել եմ Արցախի Մարտունի քաղաքում, բնակվում էինք Մարտունի քաղաքում, ընտանիք կազմեցի և նույնպես ապրում էինք էլի Մարտունի քաղաքում, ծնվեց Վաչագանը, մեր հրաշք բալիկը։ Վաչագանը փոքր ժամանակ շատ սիրուն, ազերը գանգուր երեխա է, փոքր տարիքում կորցրեց հորը և ինքը իր վրա շատ թանկ նստեց հոր կորցնելը, միշտ հորից էր խոսում ու շատ էր հարցեր տալիս հոր մասին։ Չնայած կորցնելով հորը ինքը ոչ մի դժվարությունից չէր վախենում, միշտ հաղթահարում է բոլոր դժվարությունները, ամենադժվար պարտականությունները իր ուսերի վրա տարել է ամեն ինչ։ Շատ էր սիրում իր քույրիկին, շատ լավ եղբայր է եղել ինքը, նիվիրված զավակ։ Անչափ հոգատար էր բոլորի հանդեպ, լինի դա ծնող, լինի քույր, լինի հարազատ, քեռի, հորեղբայր, բոլորի հանդեպ ամեն մեկի հետ իր լեզվով էր խոսում, մեծի հետ մեծ, փոքրի հետ փոքր։ Վաչագանը նշանված էր, պատրաստվում էինք ամուսնացնել։ 23 թվականի պատերազմը սակայն սկսվեց, այդ օրը պատերազմը որ սկսվեց, այդ օրը ինքը տունն էր, 19-ին տունն էր, ամսի 20-ին պետք էր գնալ դիրքեր, բայց զանգեցին, հետ կանչեցին տարա, իրեն շուտ կանչեցին տարա։ Ուրիշներից լսեցի, սաղ իրար էին խառնվել, ում նայում էր իր ոչ մեկի հետ աշխատանքի վայրում չէր խոսում։ Հարցրի, ասի ինչա պատահել, բա ասում են թուրքերը արդեն հարձակվել են, համար մեկ են տվել, կանչեն գրանցել, բոլորին կանչել է։ Եկա զանգեցի, ասի որտեղս բալ ես, ասում մամ, արդեն ես գործի տեղն եմ, ինքը երբեք իր տեղը չէր ասում, որ մասում էր, ինչ էր։ Ասի դե լավ ցավդ տանեմ, զգույշ կմնաս, կապի մեջ կլինես, չեմ կարա էլ զանգեմ էլի, ձեր տեղանքը լավ չլինում, կապի մեջ կլինես, եղա մամ, դուք էլ լավ մնացիք։ Սաղ իրար էին խառնվել, հենց առաջին հրթիռի ձայնից վեր հելան գնացինք նկողներ գնացինք, նկողներում տարբեր երեխաները դպրոցներից եկած, մեկը լացում էր, մեկը վախենում էր, մեկը սոված էր, սովածներին բերենք հաստվինք, երեխեքը որ չլացեն ահագի ժամանակ, ձենը չի էր կտրում, պատերազմ է, հրթիռակոծ, անընդհատ հրթիռակոծում էին, ախպերս ու մայրս մնացել էին Մարտունի քաղաքի Կարվին թաղամասում, չկարողացան դուրս գան, նկուղ չէի մտնում, դուրսն էի, գնում գալիս էին, թե ինչի չես Նադյա մտնում նկուղ, ասի ոնց մտնեմ նկուղ, երեխես գնացած, սաղ գնում գալիս ասում են Նադյա խե չես մտնում նկուղ, ասի ոնց մտնեմ նկուղ, չեմ կարա մտնեմ նկուղ, երեխես ամենաթեժ կետում է։ Զանգեցի աղբորս վրա, ասի ինչ եք անում, ասաց տանն եք, ոչ մի բան, որ գնացի մնացածներին հանեցին, իրենք չկարողացան դուրս գա։ Մարտունուց Կարվին ահագին տարածություն էր, ավտո չկար, ոտով գնացի հասա Կարվին, դեղից ավտո գտա, իրենց էլ հանեցի բերի նկող, ասի դե էտ այլ երեխեն, որ արխային լինի, որ զանգի ասեմ չեմ կարողացել բերեմ քեռուն ու տատիկին կվիրավորվի ինձանից, ասի ոնց ես թողեմ մենակ իրենց։ Նստած տենց սաղս իրար էինք խառնում, ոչ մի բան չէինք անում, նստած սպասում ենք տենանք ինչ լուր կլինի։ Ամբողջ օրը տենց նստած գնում գալիս էին, ումից ինչ հարցում ես, ոչ մի բան չէին ասում, ասում են մարտերը ընթանում են, ուժեղ մարտերը սկսվել ամբողջ Արցախի տարածքով, երկայնքով,
Ադրբեջանը ինչքան ուժեր ունի դրել հարձակվել է ամբողջ Արցախի երկայնքով։ Արցախում ինչքան երիտասարդներ կան, սաղը շտապել էին առաջնագից։ Ինչքան զանգում է երեխուս անհասանելի է, ասը դե լավ է, իրենց դիրքը միշտ էլ անհասանելի է լինում, իրենց տեղանքը տենց կլնել է, երևի հեռախոսը անջատել է։ Վաչագանը այդ օրը սեպտեմբերի 15-23 թվականին Սոս համայնքի Լուժնյակ կոչվող տարածքում էր այդ դիրքում։ Ինքը հերթերայ Մարտկոցի դասակի հրամանատար է եղել։ Իր կազմում դեղր սաղ գնացել էին դեղ իրենց պարտականությունները ժամանակին կատարել, պատրաստ էին մարտի։ Ինչքան մենք զանգում եք, ումից ինչ հարցում եք, ոչ մի բան չէին ասում, ոչինչ չէին ասում, մարտերը շարունակվում է, մենակ այն գիտեինք, որ ասում են զոհեր կան, չէր են ասում ովքեր են, ինչ են, ում անուն, ոչ մեկի անունները չէին տալիս։ Այգին ժամանակ տենց սպասեցին, ուշ երեկոյան ինչքան զանգեցի էլի չէր գնում, ամբողջ գիշեր զանգում էի, գոնե մի հատ զանգ, մի հատ վերցնի, տենց էլ չվերցրեց հեռախոսը։ Առավոտ շուտ էլի զանգում էի, ասես իրենից չէ, էլի ինքը շատ գիտի, որ ես անհամբեր եմ, սպասում եմ իր զանգին, էս իմ երեխոս չի, որ չի զանգում, Վաչագանը շատ էր ուշադիր։ Զանգում է, էլի զանգ չգնում, ուրիշներին էի խնդրում իրենց հեռախոսներով զանգում էին, ասում են անհասանելի է։ Ես ինչ իմանայի, որ իմ երեխան արդեն չկա։ Սաղը գիտեին ինձանից, բայց ես շատ անհանգիստ եմ, մանավանդ 19-ի գիշերը, իրիկվա ժամին 8-9 կողմերը։ Ինչ իմանայի, որ սենց կլներ, անտանելի պատերազմ կլներ, այս կանջահերներ կզոհվեին։ Վաչագանը փոքր հասակում շատ է սիրել իր քույրիկին։ Շատ ուշադիր է եղել քույրիկի հանդեպ։ Սովորել է, ծնվել է Մարտունի քաղաքում, մեծացել Մարտունի քաղաքում, սովորել է Մարտունի քաղաքում, սովորել է Մարտունու Մաշտոցի անվան դպրոցում 9-ամյա կրթությունում, այնուհետև տեղափոխվել է Մարտունու Ներսոն Ստեփանյանի անվան թիմ 1 միջնակարգողական դպրոցը բնագիտական հոսքում։ Դպրոցն ավարտելուց հետո ընդունվել է Արցախի պետական համալսարանում, 1 տարի սովորելուց հետո իր իսկ կամքով ժամանակից շուտ 18 չլրացած դիմել է պետնախարարին, դիմում է գրել, որ ժամանակից շուտ իրեն ժամկետային ծառայության կանչեն։ Ժամանակից շուտ, այսինքն որ 18-կեսում պիտի գներ ձմեռվա սեզոնին, ինքը 17 տարեկան էր, 18-ը ինքը բանակում լրացավ։ Հուլիսի 4-ին գնացել է, հուլիսի 20-ին լրացել է 18 տարեկան։ 17 տարեկան։ Բանակում ինքը արդեն ուրիշ ձև էր, սաղը հետ մտերիմ, անկերասեր, ամենքի հետ շփվում էր, ամեն ձևի։ 18 թվականին հուլիսին եկա, բայց մինչև բանակ գնալ ենք իր կամավոր մեկնել է քարորյա պատերազմի մասնակցել ընկերների հետ օգնության են գնացել առաջնագից։ Ժամկետային զինծառայությունը ավարտելուց հետո երեխան որոշում է ուսումը շարունակել Արցախ պետական համալսարանում։ Ավարտելուց հետո ընդունվում է մագիստրատուրան Շուշի տեխնոլոգիական բաժինը, մագիստրատուրայի տնտեսագիտական բաժինը ավելի շուտ,
Այդ համատեղում սովորում էր, համատեղում էր և աշխատում էր ոստիկանության ՊՊԷ-ի գումարտակում։ Ցերեկները սովորում էր, իրիկունները հերթափոխի էր գնում, աշխատում էր երեխայսը, վարձով մնալով, որ կարողանա սովորի, շատ լավ էր սովորում, մանավանդ մագիստրատուրան ինքը անվճար է սովորել, շատ խելոք, կիրթ, հավասարակշռված էր։ 44-օրյա պատերազմին ևս նա մասնակցեց, լինելով ամենաթեժ կետերում, ընկերների հետ շրջափակման մեջ ընկա, շրջափակումից հաջողվեց դուրս գալ, իրենց հետ հանելով ծանր վիրավորներին, զոհված ընկերներին։ Վիրավորներին հասցրեցին Ստեփանակերտի հոսպիտալ, որոնք էլ հանուն իրենց ընկերների կենդանի մնացին։ Պատերազմից հետո, 20 թվականի պատերազմից հետո տեղափոխվում է Մարտունի։ Մարտունի և այնտեղ մնում էր մեր մոտ։ Ուզում էր վերանորոգել ռումբից ավիրված մեր տունը։ Դրա համար պատճառը շատ այդ է լինում, որ տեղափոխվում է Մարտունի, որ կարողանա հասցնի համ տան վերանորոգման աշխատանքների մասնակցի։ 21 թվականին իրակարիք շատ խիստ զգացվելով կանչում են որպես պայմանագրային ծառայող Վաչագանին իր մասնագիտությամբ։ Կանչում են, բոլորի հետ նորից ընկերանում է տարբեր շրջապատներում, միշտ ինքը իր բարձր պատրաստվածության ցուցանիշների համար առաջնային տեղեր էր գրավում, թե դպրոցում, թե զինվորական ծառայության ժամանակ, բազմաթիվ անգամ պարգևատրվել է շքանշաններով, պատվոգրերով։ 21 թվականին հենց որ մտա բանակը նորից, պաշտպանության բանակը նորից ծառայության մեջ, իր պարտականությունն էր ուզում կատարել նորից հայրենիքի հանդեպ, քանի որ Արցախ աշխարհը արդեն բոլորս էլ գիտեինք, որ վտանգված է, իսկ բնակչության թիվը տղաների այդքան շատ չէր, որ կարողանային պահել։ Որոշում էր ու իր որոշումը իր ձեռքով կատարում, իր կյանքի ամենացավալի որոշումն է լինում։ Մեկը, որ բանակն էլ չմտներ, ինքն տենց երեխա չէ, որ տանը նստեր, ասեր թշնամին հարձակվել է, չգնամ, չմասնակցեմ այդ պայքարին, որտեղ էլ լիներ մասնակցում էր, ինքը ամեն գիծ գնացել է առաջնագծերում, իր առաջ գնալու տեն չտարավ իրեն անմահության։ Տանս միակ ճրագը, իմ հույսս ու հավատս, թևս ու թիկունքս, առանց իրեն լուսաբաց չկա։ 23 թվականին նշանակում են զինթահերթրային մարտկոցի դասակի հրամանատարին։ Ինքը որպես հրամանատար շատ խիստ էր ու միաժամանակ շատ ընկերասեր ու նվիրված ընկեր էր բոլորի հանդեպ։ Պատերազմի ժամանակ օդային հրթիռակոծումից փրկելով ընկերոջ կյանքով անմահացավ Լուսնյա կոչվող տեղանքում, անմահացավ, ցավ ու տառապանք թողնելով իմ վիրավոր սրտում։ Ամուսնուս ու աղջկաս մահից հետո հանուն նրա Վաչագանի ես պայքարում ապրել, իսկ նրա մահից հետո, զոհվելուց հետո, անմահանալուց հետո արդեն կյանքը անիմաստ է դարձել։ Իմ համար կյանքը կանգ է եղել 23 թվականի սեպտեմբերի 19-ին, ու մինչև հիմա էլ կանգնած այդ նույն օրվան
նույն օրվա, նույն ժամվա մեջ։ Սկզբում կպատմեք այդ օրը, որ իմացաք, հետո ոնց, նո, այսինքն որտեղից իմացաք նախ առաջին, հետո գնացիք Իրան տարան Ստեփանակերտ, հա։ Չէ։ Հա, այդ մասը մի հատ կպատմեք ու հետո վերջում արդեն հաղորդակցությունը ոնց արեցին ու որտեղ։ Նկուղից դուրս եկան թե քեզ կանչում են դուրս արի։ Ասա ինչ ա եղել ամա, դուրս արի, չգիտեմ, չենք հասկանում, քույրիս եկավ, ասաց պա քեզ կանչում են դուրս արի։ Ասա ինչ ա եղել, երեխան չի զանգել, մի հատ դուք փորձեք երեխուի վրեն։ Ասում ա չէ, կանչում են գտնա։ Դες ինչ են ասում։ Դուրս եկա, ասում ով ա կանչում, ամա չգիտեմ, դուրս եկա, ասա սաղը կանգնած ամուսնուս եղբայրը, եղբոր ամուսնուս քեռու տղան, Վաչագանի ընկերները, ահագին մարդ կանգնած, դուրս եկա սենց կանգնած նայեցի, շշմեցի, ոչ մեկը դեպի ինձ չէր նայում, մոտիկացա ամուսնուս եղբորը, ասը ուր ա իմ երեխեն, դեմք շրջեց, դեմքը որ շրջեց, չգիտեմ էլ իմ հետ ինչ կատարվեց, զոհվել այդ բոթը, որը ես ամս 20-ի կեսօրին իմացա, նկողում սաղը գիտեին, ոչ մեկը չէր ասում, որ ինչա կատարվել։ Դրանից հետո սկզբում ասին տեղափոխում են եռաբոլոր, բոլոր զոհվածներին, արի պատրաստվի, այս տարեք երեխու մոտամա չէ գնա պատրաստվի, երեխուն մաքրում են, որ բոլորի հետ ուղարկեն եռաբոլոր, սաղին տեղափոխում են։ Չէ, Մարտունի դպրոցում դեղի մաքրում Նելսոն Ստեփանյանի անվան դպրոցի տարածքում էին զոհվածները, սաղ տեղափոխել էին, ճանապարհները փակվել էին, ում որտեղ կարողացել են զոհը տեղափոխել էին, իրենց Մարտունի տեղափոխեցին։ Մտամ գնում էի, որ պատրաստվեի, որ երեխու հետ գնայի, հետո եկան թե չէ, Մարտունից 7 հատ զոհ կա, 7 զոհին են Ավոյի հուշարձանի մոտից վերցնելու են, բան չեն անում, չեն տեղափոխում, սպասում ենք, հետո էլի, որ պայմանավորվածության չեն գալիս, չեն թողնում զոհերը հանեն, որ պայմանավորվածության գան, հետո կհանեն, սաղը միասին էլի դուրս չկար, գազ չկար, սա խառնվել էր իրար, սառնարաններ չկար, որ երեխեքին տեղափոխեն, նույն անտանելի իրավիճակներ, ասում էին, որ Ստեփանակերտում նույնիսկ ում որ մաքրում էին, հանում էին, ասում են տարեք հուղարկավորեցիք։ Վաչագանին հուղարկավորեցինք Մարտունի քաղաքում հենց մեր գերեզմանոցում աղջկաս մոտ։ Հուղարկավորեցինք երկու օրից հետո 22-ին հուղարկավորեցինք, պատրաստում ենք, որ 7-ը նշենք երեխուն։ Ամուսնուս եղբայրը եկավ, թե պատրաստվեցեք, սաղը դուրս են գալիս, եկել են Իրիկունը բարձրացել եմ տուն, առավ ոչ չեմ քննել, իջը ժամը 6-ին տնամ իշ կա 5-ին, տեսա սաղ իրար են խառնել, թաբա գիտես դուրս են գալիս շուտ արեք։ Մասի գնամ գոնը իրենց վերցնեմ, գնանք երեխուն հրաժեշտ տանք, հետո դուրս կանք էլի, կանք գնացիք գերեզմանոց, բա ոնց եք դուրս կանք, բա իմ երեխան ես ոնց թողեմ ստեղ դուրս գամ։ Ասած միգուցե հետո հնարավոր լինի կարմիր խաչով, որ հանդարտվի կա, հնարավոր կլինի կարմիր խաչով բանով կտեղափոխենք էլի, սաղը դուրս են գալիս, որ դուրս եկանք հետո ուշ, շատ ուշ, իմացակ 28-ին բանի, 29-ին մենք արդեն, որ հասել էինք ստեղ, 3 օր ճանապարհ եկանք, որ արդեն նրանից հետո Մարտունուց հանել են սաղին, ինչքան զոհեր մնացել, այդ ժամանակ արդեն մենք դեղ չէինք, ու ավտոներն սաղ եկած էին Ղարաբաղից,
ու 60 քանի հոգի մնացել են Արցախում, հուղարկավորված է մեր զոհված տղաներից։ Հիմա ծնողներով ամբողջ օրը թե Արցախի կառավարությանը, թե Հայաստանի Հանրապետության տարբեր գերատեսչությունների ամեն տեղ դիմել ենք, թե Կարմիր խաչին, թե Ստրասբուրգի դատարանի, ամեն տեղ դիմել ենք, որպեսզի կարողանանք տեղափոխել, վերահուղարկավորենք Եռաբոլորում։ Դուք որտեղ եք ապրում, ում հետ, պատմեք ձեր նկատմամբ։ Հիմա մենք ապրում ենք Կոտայքի մարզի Արզնի գյուղում։ Ապրում եմ թոշակառու 91 տարեկան մորս ու առաջի կարգի հաշմանդամ աղբորս հետ։ Դուք որ գնացիք այնտեղ տեսեք, ինքը որտեղից էր վիրավորվել, կասեք։ Վիրավորվեց մեջքի հատվածից, ընկերոջ ինքը իր մարմնով փրկել է ընկերների կյանք։ Մինչև վերջի շունչը որպես հրամանատար ինքը իր պարտականությունը կատարեց։ Ինքը Մարտունու 3-րդ ներծառայում զինիթահերթրային մարտկոցի դասակի հրամանատար էր։ Հիմա կասեք, որ Վարշավա եք մնում, թե ոնց եք մնում, այդ պահը մի քիչ պատմեք, էլի, տան մասով։ Տուն չունենք, ապրում ենք վարձով։ Սաղս էլ գիտեք ինչ վարձեր կա Հայաստանում, բոլորս էլ գիտենք ինչ գներ են։ Չենք աշխատում, չեմ, վաճառականից հետո չեմ աշխատել, չեմ էլ ուզում աշխատեմ ուղեղս։ Ես ինքս մասնագիտությամբ հաշվապահ եմ եղել, ոչ միտեղ չեմ աշխատել դրանից հետո, 23 թվականի սեպտեմբերի 19-ից հետո ոչ միտեղ չեմ աշխատել։ Փաստորեն տան անդամներից ոչ մեկը չի աշխատում։ Ոչ մեկը չի աշխատում, չէ։ Ոնց եք մնում վարձերի հետ կապված։ Ոնց ենք մնում, ոնց որ մնացածը։ Վարձերը ինչ անենք։ 50,000-ներն են տալիս, տայինք տալիս, թոշակներն ենք ստանում տալիս։ Ընդհանրապես տանում ենք, որ մայրիկը Ընդհանրապես մայրիկը ոչ կարողանում են մսել, ոչ կարողանում է շարժվել, խնամքի կարիք ունի, խնամում է մայրիկին, անկողնային վիճակում անհնար է տենց թողնելու դուրս գալ, ասել գնամ աշխատեմ, որտեղ գնաս աշխատես։ Սաղս էլ գիտենք, որ Հայաստանում ով գնում է, մինչև 35-40 տարեկանն են աշխատանքի վերցնում։ Իսկ ես 53 եմ դա։ Որ գնաս Երևան պիտի գնաս խանութները մտնես, խանութներում աշխատես, խանութներում են, սաղս էլ գիտենք, որ ջահել աղջիկների են վերցնում աշխատանքի, որտեղ գնաս, ով ունեցել ենք տուն, ոչ չենք ունեցել, ամեն ինչ ունեցել ենք, տունը վերանորոգել է, ամեն ձևի իմ երեխային, պետությունն էլ է օգնել մի քիչ, պետության սարքածին չի հանվանել, ինքը սաղ քանդել է նորից իր ձեռքով սարքել, ասի մի քանդի ցավը տանեմ, թող տենակ ինչ ենք անում, այս թող որ գաս սաղ իր տեղը լինի, մենակ մտնես ու ապրես, ասում է։ Մտամ տունը վերանորոգել ենք, որ ինքն էլ ամուսնանա, բլոկադան սկսվեց։
կիսատ մնաց գեղեցիկ սիրո պատմությունը որդուս։ Անիծված պատերազմը խլեց աբաղ մեկ վարկյանում ամեն ինչը կանգ առա։ Չեմ ուզում նշանակին պետք չի աղջիկա, վաղը կարող է իր կյանքը դասավորի, հո ինքը չի մեղավոր չի, որ իր բախտը տենց է ստացվել։ Ինչ-որ բան ունի, ավելացնի, ուզանային վաճառականի մասին ինչ-որ բան կա պատմել։ Ինչ-որ դրվագ, ինչ-որ Վաճառականի մասին, որ օրերը որ խոսես կարաս, տարիները որ խոսես կարաս խոսես։ Սպորտսմեն է եղել ինքը, ըմբշտամարտով էր զբաղվում, պատանի հասակում, դպրոցական հասակում, ու միշտ առաջի տեղն էր գրավում ըմբշտամարտում։ Սիրել է զբաղվել սպորտով։ Մասնակցել է Արցախը բազմաթիվ մրցումների է մասնակցել, Հայաստանում էլ է մասնակցել մրցումների։ Նույնիսկ որպես ժամկետային զինծառայող ինքը ամեն տեղ թե իր մասնագիտությամբ, թե խելոքությամբ, թե կիրթ լինելով, թե իր հավասարակշռվածությամբ ամեն տեղ առաջնային էր լինում։ Ստուգումների ժամանակ երբ գալիս էին բանանում, ստուգում բանակը միշտ ընկերներին հետ էր թողնում ինքը առաջնորդն, որպեսզի կարող բոլորի հարցերին պատասխանի, անգամ ով որ կարող էր նրանց հարց չտայ, ու միշտ նույնիսկ նրանց հետ միշտ վիճում էր, որ չէ, սենց չէր, սենց է էլի, դուք ուզում եք, որ ես սենց է, այդ հարցի պատասխանը է, բացեք էսի, ոնց կարա տես բան լինի, միշտ ինքը մի օր էլ ասաց, այդ սպան, պաշտպանության նախարարությունից ինձ եկած, որ ինձ 4 գնահատեցին, ասի եք 4 գնահատում, ամա բա ինչ գնահատեմ, քեզ որ 5 գնահատեմ, պիտի գաս նախարարությունում իմ տեղս նստես արդ։ Ինքը միշտ առաջնային է, հենց իր այդ առաջ գնալու տեն չտարավ իրան անմահության։ Նկարում ես եմ, Վաչագանը, Վաչագանի հերնա, մի նկարում քույրիկը,